Բուքրիկ Սամվելի խնդրանքը վարչապետին կատարվեց, սիս գյուղի ճանապարհն արդեն վերանորոգված է։ Գլոբալ հարց էր էտի, ուղակի ուզեցինք պարոն վարչապետից, պարոն վարչապետն էլ մեզ այդ հնարավորությունը անձեռնեց։ 3 տարվա ընթացքում շուկա կարող է մտնել տեղական նոր ավիաընկերություն, իսկ մինչ այդ խորհրդանում է նոր ուղությունների չվերթով մեկնող անձանց օդի տուրքից ազատելու նախագիծը։ Ալեն Սիմոնյանը Գրիբոեդովի արձանի պատմությունն աչքի ընկնելու անհաջող փորձ է որակել։ ԱԺ-ի փոխոստնակն անդրադարձել է նաև Երևանի նվիրատվությունների թեմային։ Որևիցե մեկը ինչ-որ ձևով ենթադրում է, որ կարող է ինչ-որ բանի դիմաց ինչ-որ բան ստանա, դրա հին դրամաբանության մեջ։ Ցանկացած որոշում պետք է կայացնեն Հայաստանում, Ղարաբաղում եւ Ադրբեջանում ապրող մարդիկ։ Լավրովը Բաքվում է։ Սպիտակ տունը պատրաստ է սուրբ ծննդյան տոներին։